Երևանում փակված մանկապարտեզների թեման հետքի ուշադրության կենտրոնում է։ Այս անգամ կներկայացնենք Մալաթիա Սեբաստիա, Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջաններում փակված մանկապարտեզների պատմությունը։ Այս վարչական շրջաններում մանկապարտեզների տարածքների տնօրինող են դարձել Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանը, Երևանի նախկին փոխքաղաքապետ Կամո Արայանը, Աջափնյակի թաղապետարանի նախկին պաշտոնյա Աշոտ Նահապետյանը, նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի մտերիմը և այլք։ Մանկապարտեզների շատ տարածքներ այսօր վերածվել են բնակֆոնդի, մեկում պետք գրասենյակ է, մյուսում դատախազության ստորաբաժանումն է։ Ընդհանուր առմամբ այս վարչական շրջաններում փակվել է 2 տասնյակից ավելի մանկապարտեզ, որոնցից 2-ն են եղել գերատեսչական, մյուսները համայնքային սեփականություն էին։ 2019 թվականի փետրվարի տվյալներով Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում հերթագրված է 1170 երեխա։ Վերոնիկայի անունը կրող մանկապարտեզը հայտնի է դեռ խորհրդային տարիներից և բնորոշվել է որպես լավագույններից մեկը թե շենքային, թե կրթական չափորոշիչներով։ Ոչ թվերով, ոչ ինչ-որ բառերով ասում էին Վերոնիկայի մանկապարտեզ, ու արդեն այդ ամեն ինչ ասված էր դրա մեջ։ Ամբողջ թաղամասով ստորագրա հավաքել հանուն այն, որ այս մանկապարտեզը նորից վերականգնվի։ Որովհետև այս մանկապարտեզը համ որակյալ է եղել, համ անունով է եղել, շատ խմբակներ ուներ, շատ որակյալ։ Կավի գործ էին սովորացնում երեխաներին, կարպետի խմբակ ունեին, չեմ ասում ռուսերեն, անգլերենը, բարի խմբակը, լավ ձմեռային այգի ունեին։ 2009 թվականին մանկապարտեզի տարածքը անհատույց օգտագործման իրավունքով 50 տարի ժամկետով տրամադրվել է Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող Ալեքսանյանների ընտանիք բարեգործական ՀԿ-ին։ Ձեռքբերողը պարտավորվել է մանկապարտեզն ապահովել գույքով և սարքավորումներով, հոգալ հաճախող երեխաների սննդի, հանգստի ծախսերը, ապահովելու ներդաշնակ զարգացումն ու դաստիարակությունը, առողջության ամրապնդումն ու խնամքը, լուծել նաև մանկապարտեզի աշխատակիցների աշխատավարձերի խնդիրը։ Ալեքսանյան ընտանիք ՀԿ-ն մինչ օրս իր ստանձնած պարտավորություններից որևէ մեկը չի կատարել։ Այս պահին ավագանու մասով արդեն հնչեցվել է հստակ դիրքորոշում, որ դա պետք է վերադարձվի, բայց ոչ թե որ պետք է խլվի այդ մարդկանց ձեռքից, այլ դա պետք է ընդունել, փաստել, իրավական գործընթաց սկսել եւ տեսնել, որ ըստ էության անհատույցի որևէ պայման չի կատարվել եւ տարիներ, 5-ից ավել տարիներ այդ հաստատությունը չի գործում։ Այնինչ անհատույցի համար կան պայմաններ, որ պետք է դա շարունակի, գործի, ծառայի իր նպատակների։ Անդրանիկի փողոցում B2 թաղամասում մինչև 2004 թվականը փակվել է թիվ 304 մանկապարտեզը, իսկ շենքը վաճառվել է Խալաթյան վարժարան ՍՊ-ին։ Գնորդը պարտավորվել էր մանկապարտեզը շահագործել և կրթահամալիր ստեղծել։ Այսօր մանկապարտեզի շենքի տարածքում գործում է արտադրամաս, Գազպրոմ Արմենիա ընկերության գրասենյակը, երեխաների զարգացման վճարովի կենտրոն, իսկ շենքի մի մասը բնակարանների է վերածվել։ Պարզվում է Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տարածքի մի մասում ևս ժամանակին համայնքային մանկապարտեզներ են գործել։ Այսօր նախկին համայնքային մանկապարտեզների տարածքներում կրթահամալիրի դպրոց մանկապարտեզներն են գործում։ Դրանցից 4-ը համայնքային պարտեզներ են եղել, իսկ մեկը գերատեսչական։ Սա նախկին թիվ 295 մանկապարտեզն է, որ արդեն 1990 թվականին դատարկ էր դեմոգրաֆիական այդ խնդիրների պատճառով եւ Շահումյանի շրջխորհրդի գործադիր կոմիտեի որոշմամբ դատարկված շենքը իհարկե մեր միջնորդությամբ, կրթության նախարարության միջնորդությամբ հանձնվեց կառավարության հիմնադրած կրթության եւ գիտության նախարարության պատկանող Երևանի Մխիթար Սեբաստացի կրթահամալիր փորձարարական հետազոտական պետական կազմակերպության։ Թիվ 97 մանկապարտեզի հարևանությամբ նախկին համայնքային մանկապարտեզի տարածքում գործունեություն է ծավալում Մալաթիա Սեբաստիա հարկային տեսչությունը։ Շենքը երկհարկանի է, առանձնացված իր բակում։ 3 մասնաշենք ունեցող մանկապարտեզի մի մասում հարկային տեսչությունն է։
Մի մասը անմխիթար վիճակում է, իսկ երրորդ մասը բնակֆոնդ է։ Հարկային տեսչության հարևանությամբ ևս մեկ մանկապարտեզ է գործել, որը վաղուց վերածվել է բնակֆոնդի։ Օհանովի փողոցի թիվ 97 մանկապարտեզի հարևանությամբ նույնպես մանկապարտեզ է գործել։ Այսօր ամբողջ շենքի փոքր մասն է գործում, սակայն ոչ մանկապարտեզ, այլ երեխաների զարգացման կենտրոն։ Փակված 304 մանկապարտեզից ոչ հեռու գտնվում է քաղաքապետարանի ենթակայության տակ գործող թիվ 87 մանկապարտեզը։ Ընդարձակ շենք ու բակային տարածք ունեցող մանկապարտեզը ընդամենը 3 խումբ ունի։ Շենքի մեծ մասը անբարեկարգ է։ 2019 թվականի փետրվարի տվյալներով Աջափնյակ վարչական շրջանի նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախելու համար հերթագրված երեխաների թիվը 577 է։ Ալիխանյան եղբայրների փողոցի վերջնամասում Հրազդան գետի բարձունքում գործել է ֆիզիկայի ինստիտուտի մանկապարտեզը։ Կառավարությունը 2005 թվականին 152 միլիոն դրամով այն վաճառել է Շանտ Պլյուս ՍՊ-ին։ Այս ընկերությունը պատկանում էր Մանվել եւ Վարշամ Ղարիբյան եղբայրներին։ Նրանք 2000-ականներին Աղվան Հովսեփյանի պատճառով տարաձայնություններ են ունենում եւ գժտվում են։ Նրանցից Վարշամ Ղարիբյանը համարում է Հովսեփյանի հովանավորյալը։ Մինչ օրս մանկապարտեզի տարածքը պատկանում է նշված ընկերությանը։ Էստոնական 12 հասցեում գործել է թիվ 191 մանկապարտեզը, որը փակվել է 1998 թվականին։ Մանկապարտեզի շենքի մի մասը բնակֆոնդ է, մարդիկ են ապրում, իսկ մյուս մասում տեղակայվել է Տարոն Սասուն ՀԿ-ն։ Հասարակական կազմակերպության մանկապարտեզի տարածքից 2015 թվականին 10 տարի ժամկետով 1000 քառակուսի մետր տարածք է անհատույց տրամադրվել։ Տարածքը ստանալու ժամանակ հասարակական կազմակերպության ղեկավարը Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեյանն էր։ Հիմա պետք է ուղղակի այս պահին հասկանալ, թե ԿԸՆ գործում է, չի գործում, իր ստանձնած պարտավորությունները կատարում է, չի կատարում, որքանով է կատարում։ Այդ ես կփորձեմ հարցումներով ճշտել, այս պահին որևէ տենց հստակ բան չասեմ։ Բնակարանների մասով էլի պետք է հարցում անեմ, հասկանամ ինչպիսին է դրա նվիրաբերությունը։ Թիվ 232 մանկապարտեզը լուծարվել է 1998 թվականին։ Մանկապարտեզի տարածքի մի մասը դարձել է համայնքային գրադարան, ցանկապատվել է եւ բարեկարգվել։ Մյուս մասը նորոգված չէ եւ տեղում ավտոսպասարկման կետ է գործում։ Այն պատկանում է Աջափնյակ վարչական շրջանի աշխատակազմի նախկին քարտուղար հանրապետական Աշոտ Նահապետյանին եւ նրա կնոջը։ Մասնաշենքը նրանց սեփականություն է դարձել 2013 թվականին։ Պարզում է, որ տվյալ տարածքի համար տարիներ շարունակ գույքահարկ չի վճարվել։ Թիվ 157 մանկապարտեզը փակվել է 1998 թվականին։ Մանկապարտեզի մի մասնաշենքում տեղակայված է դատախազության ստորաբաժանումը, մյուս եւ հիմնական մասում Շահամիրյան կրթահամալիրը։ Վերջինիս տարածքի սեփականատերը կրթահամալիրի հիմնադիր Գագիկ Մելքումյանն է։ Շիրազի փողոցին հարող թիվ 103 մանկապարտեզը փակվելուց հետո դարձել է բնակֆոնդ։ Տարածքը պարսպապատվել է։ Այս մանկապարտեզի բնակարաններից երկուսը, օրինակ, մասնավորեցնելու ժամանակ գնել է Արմավիրի մարզպետարանում երկար ժամանակ կրթության վարչության պետ աշխատած Գայանե Սայադյանի հայրը, Հայրապետ Սայադյանը։ Նա թաղապետարանից առնվազն 2 բնակարան է գնել եւ ամիսներ անց վաճառել, փաստացի համարվելով առաջին ձեռքբերողը։ Աջափնյակ վարչական շրջանի Լուկաշին թաղամասի թիվ 95 մանկապարտեզի տարածքները հատկացվել են ազատամարտիկների ընտանիքներին։ Նորաշեն թաղամասի թիվ 207 մանկապարտեզի ճակատագիրը նույնն է։ Փակվելուց հետո վաճառվել է անհատների եւ մանկապարտեզի շենքը վերածվել է բնակելի շենքի։ Այս թաղամասում եւս 2 մանկապարտեզ է փակվել, որոնցից մեկը դարձել է Գեղարվեստի դպրոց եւ պատկանում է համայնքին։ Մյուսի տարածքը պարսպապատ է, իսկ շենքում գործունեություն է ծավալում Գովելի ոսկերչական ընկերությունը։ Ընկերության հիմնադիրն ու միակ բաժնետերը Յուրի Հովանեսյանն է։ Մազմանյան փողոցում գործած թիվ 148 մանկապարտեզը նույնպես բնակելի շենքի է վերածվել։ Նույն պատկերն է Նազարբեկյան փողոցի մանկապարտեզի վիճակը։ Երկհարկանի շենքը ամբողջությամբ բնակեցված է։ Աջափնյակում մեկ մանկապարտեզի տարածք էլ դարձել է երեխաների սոցիալական հոգացության կենտրոն։ Շենքը պատկանում է Երևան համայնքին։
Դավթաշեն վարչական շրջանի գործող նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախելու համար հերթում սպասում է 377 երեխա։ Դավթաշեն վարչական շրջանում փակվել է թվով 5 մանկապարտեզ, որոնցից միայն մեկը բնակելի չէ, մյուսներն ամբողջությամբ բնակելի են։ Ոչ բնակելի մանկապարտեզի տեղում վարչական շրջանի աշխատակազմն է տեղակայված։ Շենքի մի մասնաշենքը վաճառվել եւ վերածվել է գրասենյակային տարածքների։ Դավթաշեն վարչական շրջանի առաջին թաղամասում փակված թիվ 78 մանկապարտեզի ամբողջ տարածքը բնակելի է։ Երկրորդ թաղամասում փակվել եւ բնակֆոնդի են վերածվել թիվ 67 եւ 47 մանկապարտեզները։ Չորրորդ թաղամասում փակվել է թիվ 201 մանկապարտեզը։ Տարածքը պարսպով առանձնացվել է, իսկ շենքը ամբողջությամբ բնակեցվել։ Մի բան է հստակ, որ գործընթացը սկսված է եւ շատ տարօրինակ զգացում ունեմ, թե ինչպես է հնարավոր ունենալ թեկուզ ազատ խմբասենյակի տարածք եւ չֆինանսավորել դա կամ ինչ-որ չունենալ քաղաքականություն դրանք օգտագործել։ Այս առումով գոնե այս պահին ես տեսնում եմ, որ կա կամք հնարավորինս մեծացնել եւ հնարավորինս բյուջեն բաշխել նախադպրոցական կրթության վրա։ Չասեցին քաղաքապետը եւ փոխքաղաքապետերը եւ ընդհանրապես քաղաքականությունը այդպես չեղավ։ Վայ, մի հատ վերադարձնենք այդ տարածքները, մի հատ վերանորոգենք, մի հատ լտեսնենք։ Այսինքն այս պահին արվեց այն ինչ որ այս պահի իրավիճակը թույլ է տալիս, որպեսզի անցնենք հաջորդ քայլերին։ Փակված մանկապարտեզների թեման հետքի ուշադրության կենտրոնում է եւ հաջորդիվ կներկայացնենք Արաբկիր, Քանաքեռ, Զեյթուն, Ավան եւ Նորնորդ վարչական շրջանների մանկապարտեզների պատմությունը, բարձելու համար թե դրանք ում սեփականությունն են դարձել եւ տեղում ինչ է գործում այսօր։